Հայաստանի եւ Ադրբեջանի արտգործնախարարներ Արարատ Միրզոյանի եւ Ջեյհուն Բայրամովի հանդիպումը տեղի կունենա այսօր Շվեդիայի մայրաքաղաք Ստոկհոլմում։ Միրզոյանը Շվեդիա է մեկնել 3 մասնակցում է ԵՀԿ արտգործնախարարների 28-րդ հանդիպմանը։ Մինչև այդ հասցրել է հանդիպում ունենալ Շվեդիայի խորհրդարանի նախագահ Անդրեաս Նորլենի հետ։ Միրզոյանը խոսել է Հայաստանի տարածքում ադրբեջանական սադրանքների մասին, ընդգծել տարածաշրջանում իրավիճակի դեեսկալացիայի եւ կայունացման համատեքստում միջազգային հանդրության պատշաճ եւ հասցեական արձագանքի կարեւորությունը։ Արտգործնախարարը առանձնահատուկ շեշտել է Ադրբեջանում պահվող հայ ռազմագերիների հայրենադարձման անհրաժեշտությունը։ Հայաստանի, Ադրբեջանի եւ Ռուսաստանի փողվարչապետների մոսկովյան երեկվա հանդիպումից հետո այսօր հայտարարություն չի նախատեսվում, տեղեկացնում են փողվարչապետ Մհեր Գրիգորյանի աշխատակազմից։ Առաջիկա օրերին փողվարչապետների եռակողմ հանդիպումը կշարունակվի։ Կորոնավիրուսի հետ կապված իրադրության մեղմացում կա, սրան զուգահեռ սակայն աշխարհում նոր շտամ է հայտնաբերվել։ Կառավարության այսօրվա նիստում իրադրությունը ներկայացրել է վարչապետ Նիկոլ Փաշինյանը։ Նրա խոսքով օմիկրոնը դեռևս Հայաստանում չի հայտնաբերվել, սակայն հստակ չէ, թե նոր շտամն ինչ ազդեցություն կարող է ունենալ։ Առողջապահության նախարար Անահիտ Ավանեսյանն էլ հայտնել է, կորոնավիրուսի դեմ պատվաստման առաջին դեղաչափը ստացել է բնակչության 40, իսկ երկրորդը 23.9%-ը։ Նիկոլ Փաշինյանը հետաքրքրվել է, մահվան թվերի վիճակագրության հետ կապված եզրակացության հանգել են, թե ոչ։ Ըստ նախարարի, ուսումնասիրությունները շարունակվում են, ամբողջական պատկեր ունենալու դեպքում հանրությանը կտեղեկացնեն։ Փաշինյանը գլխավոր դատախազ Արթուր Դավթյանին հանձնարարել է պարզել, այստեղ որևէ չարամտություն եղել է, թե ոչ։ Ես հանձնարարել եմ, որ ամեն դեպքում դատախազություն էլ ուղարկվի, որովհետև սկզբունքային կարևոր հարց է պարզել, թե այդտեղ որևէ չարամտություն եղել է, թե չի եղել։ Այս պայդրությամբ տպավորությունն այն է, որ չարամտություն չկա, բայց ես կարծում եմ, որ ճիշտ կլինի, որ դատախազությունը ուսումնասիրի և այս հարցի հստակ պատասխան ունենանք, եթե կա որևէ չարամտություն, որը առաջացնում է պատասխանատվություն, պետք է հետևական լինել, եթե պարզվի, որ տեխնիկական է, դա էլ առիթ է, որպեսզի մենք այն բացերը, որ ունենք, մեր համակարգում լրացրենք։ Կառավարության այսօրվա որոշմամբ 1.4 միլիարդ դրամ կամ 29 միլիոն դոլար հատկացվեց առողջապահության նախարարությանը կորոնավիրուսի դեմ Սինոֆարմ ընկերության 400 000 դեղաչափ պատվաստանյութ ձեռք բերելու համար։ Եթե էլեկտրաէներգիայի սակագնի բարձրացում լինի, ապա այն կլինի փետրվարից, ասել է հանրային ծառայությունները կարգավորող հանձնաժողովի նախագահ Գարեգին Բաղրամյանը։ Հիշեցնենք, Հայաստանում հունվարի 1-ից կթանկանա նաև ջրի սակագինը։ Ջրի 1 խորանարդի դիմաց 180 դրամի փոխարեն սպառողները կվճարեն 20 դրամով ավելի, 200 դրամ։ Սակագինը, սակայն, նույնը կմնա սոցիալապես անապահով ընտանիքների համար։ Առաջին լրատվականի եթերում ազգային ժողովի նախագահ Ալեն Սիմոնյանն առաջին անգամ անդրադարձել է իր համար ծառայողական թանկարժեք մեքենայի ձեռքբերմանը և քննադատություններին։ «Դա պետական մեքենա է, իմը չէ», հայտարարել է Սիմոնյանը։ «Ես եմ խնդրել, որպեսզի կառավարությունը թույլ տա, որ ազգային ժողովի խնայած միջոցներով պետությունը գնում կատարի։ Դա նոր գումար չի, որը որ պետք է նոր հատկացվի։ Դա այն գումարներն են, որ ազգային ժողովը ունեցել է տնտեսել է, և այդ միջոցներից ասեմ, որ օրինակ այս տարի մենք պետ բյուջենք վերադարձնելու մոտավորապես 600 միլիոնից ավել գումար, բայց դրա մասին բնական է ոչ խոսում են, ոչ գրում են։ Այսինքն ձեր խոսքից կարող ենք հետևություն անել, որ աղմուկը մեծամասամբ ուռճացված է և ուղղորդված։ Ոչ թե հետևություն, բայց ես հայտարարում եմ, որ դա ուռճացված աղմուկ է, ես վստահ եմ, որ դա շատ կապված է իմ գործնեության հետ, կապված է նույնիսկ իմ այցերի հետ, նաև ինչ-որ շահարկվում է, որ կարելի է գումար հատկացնել, չգիտեմ, առաջնագծի կահավորման հետ կապված և այլը, դրան էլ եմ ուզում առադառնամ, իսկ ինչի մենք ունենք իրավիճակ հեղափոխությունից հետո, որ բանակը ինչ-որ հայտ է ներկայացրել կառավարությանը և կառավարությունը այն մերժել է և գումար բացատրելով, որ գումար չունենք, և նորից կրկնեմ, կառավարությունը որևիցե գումար չի հատկացրել, և սա իմ մեքենան չի, սա պետության մեքենան է, սա որևիցե ձեով Ալեն Սիմոնյանի մեքենան չի, ինչպես գրվում է տարբեր վերնագրերով, և ուզում եմ մենք ֆիքսենք, որ ես այս քայլը արվել է ավելի մեծ ծախսերից խուսափելու համար, և ևս մի բան ասեմ, ազգային ժողովի ավտոպարկը գտնվում է շատ անմխիթար վիճակում։ Հեղափոխությունից հետո մենք 40%-ով, այդ որ վարչապետի
ելույթներն են օրինակ բերում, ասում են պատավատապետություն չի։ Հեղափոխությունից հետո պետական համակարգի մեքենաները 40-ից ավել տոկոսով կրճատվել են։ Անդրադառնալով Մամուլյանի հրապարակումներին, թե իր եղբայրը հեղափոխությունից հետո իրար հետևից տենդերներ է շահում, Սիմոնյանն արձագանքել է. «Իմ եղբայրը աշխատավարձով աշխատող է, նա այդ ընկերություններում սեփականություն չունի»։ Թե եկեք բարձենք կոռուպցիա է, թե ոչ։ Բայց քան գումար ածախսվում այդ լրատվամիջոցները, հետախորքնող լրագրողներ կան, գրանտեր են շահում, հարցազրույցներ են տալիս, եւ դա բավարարում է միայն այն բանի, որ ֆիքսում են, որ իմ եղբայրը աշխատում է միտեղ, ու որպես հասարակ աշխատակից, եւ բավարարում են նրանով, որ գնում են 86 տարեկան տատիկից դրան հետևից նկարում են, որ ասում է, որ տանը մարդ չկա։ Գիտեք ինչ, դա կոռուպցիա կլիներ, եթե այդ ընկերությունը անհավասար պայմաններում լիներ, եւ այդ ընկերությունը գոնե այդ ընկերության գոնե 1%-ը պատկաներ իմ եղբորը։ Իմ եղբայրը երկու բարձրագույն կրթություն ունեցող երիտասարդ է, որը որ միշտ տարբեր աշխատանքների իրեն շատ լավ է դրսևորել, եւ այդ մրցույթների շահումը կամ չշահումը որևից է ձևով չի արադառնում իր աշխատավարձի կամ եկամուտի վրա, ինքը աշխատավարձով, ժողովրդ իրեզով ասած, աշխատավարձով աշխատող է։ Ալեն Սիմոնյան այլ թեմաների եւս անդրադարձել է ճանապարհների ապաշրջափակման եւ ադրբեջանցիներին միջանցք տրամադրելու վերաբերյալ հարցինի պատասխան նշել է. Իհեճուկս բոլոր հայտարարությունների միջանցք բառը չկա, չի եղել եւ չի կարող լինել, հստակ ասվել է մեր եւ Ռուսաստանի կողմից պարզաբանել է ազգային ժողովի խոսնակը։ Եվրոպական հանձնաժողովն աջակցություն կտրամադրի Հայաստանին իհայտ եկած թերությունները շտկելու եւ ավիացիոն անվտանգությունը բարելավելու համար։ Այս մասին տեղեկացնում է Հայաստանում Եվրամիության գրասենյակը։ Դեկտեմբերի 1-ին տեղի ունեցել Հայաստան խմբակցության նիստ, որը վարել է Հայաստան Դաշինքի ղեկավար Ռոբերտ Քոչարյանը։ Նիստում անդրադարձ է կատարվել քաղաքական ու սահմանային իրավիճակին առնչվող հարցերին։ Քննարկվել են նաեւ ազգային ժողովի Հայաստան խմբակցության անելիքներն ու հնարավոր զարգացումները։ Միացյալ Նահանգներում Հայաստանի դեսպան Լիլիթ Մակունցը հերավար հանդիպում է ունեցել ԱՄՆ Սենատի անդամ Էդվարդ Մարքիի հետ։ Մակունցը ընդգծել է Ադրբեջանի կողմից պահվող հայ ռազմագերիների անվերապահ հայրենադարձման անհրաժեշտությունը։ Սենատոր Մարքին պատրաստակամություն է հայտնել աշխատանքներ տանել նպաստելու ռազմագերիների ազատ արձակմանը։ Ադրբեջանը պատրաստվում է Հայաստանի դեմ հայց ներկայացնել իբրև թե ազատագրված տարածքներում մշակութային հուշարձանների ոչնչացման հետ կապված, հայտարարել է Ադրբեջանի մշակույթի նախարար Անար Քարիմովը։ Շուրջ 1 տարի է Հայաստանն ահազանգում է ՅՈՒՆԵՍԿՕ-ի գլխավոր տնօրենին ու անդամ պետություններին Ադրբեջանի վերահսկողության տակ գտնվող տարածքներում հայկական մշակութային արժեքների նկատմամբ լուրջ սպառնալիքների մասին։ Իսկ ամենազավեշ տարին այն է, որ Ադրբեջանը դարձել է ՅՈՒՆԵՍԿՕ-ի մշակութային արժեքների պաշտպանության կոմիտեի անդամ։ Ադրբեջանի զինանոցը համալրվում է նորագույն ամենաժամանակակից սպառազինությամբ, կան զենքի ձեռքբերման մասին մի շարք պայմանագրեր բազմաթիվ երկրների հետ, հայտարարել է Ադրբեջանի պաշտպանության արդյունաբերության նախարար Մադատ Գուլիևը։ Ադրբեջանցի պաշտոնյայի խոսքով այդ պայմանագրերից շատերը գաղտնի են, հետևաբար դրանց մասին տեղեկատվություն չեն կարող տրամադրել։ Մինսկում Ադրբեջանի դեսպան Ուլվի Բախշալիևը հանդիպել է Բելարուսի անվտանգության խորհրդի պետական քարտուղար Ալեքսանդր Վոլֆովիչի հետ։ Բաքուն և Մինսկը մտադիր են շարունակել համատեղ նախագծերը անվտանգության ոլորտում։ Աֆղանա-իրանական սահմանին զինված բախումները դադարեցվել են, մարտերը տեղի են ունեցել 3 երեկոյան թալիբների եւ իրանցի սահմանապահների միջև։ Իրանի արտգործնախարարության պաշտոնական ներկայացուցիչ Սայիդ Խատիբզադեն հայտնել է, որ սահմանային բախումները դադարեցվել են երկու կողմերի շփումների արդյունքում։ Իրանական կողմի տվյալներով թալիբները կրակ են բացել իրանցի ֆերմերների վրա սխալմամբ, ենթադրելով, որ նրանք հատել են սահմանը։ Թեհրանը նույնպես հերքել է արմատականների կողմից իրանական անցակետերի գրավման մասին տեղեկությունները։ Եվրամիության երկրների ներկայացուցիչները հաստատել են պաշտոնական Մինսկի դեմ պատժամիջոցների հերթական թվով 5-րդ փաթեթը։ Այս անգամ պատժամիջոցները սահմանվել են ԵՄ երկրների հետ Բելարուսի սահմանին միգրացիոն ճգնաժամի հետ կապված։
Ֆրանսիայի նախագահ Էմանուել Մակրոնը մեծ Բրիտանիայի վարչապետ Բորիս Ջոնսոնին անվանել է հզոր երկիր կառավարող ծաղրացու։ Մակրոնը հայտարարությունն արել է Լամանշում միգրացիոն ճգնաժամի ֆոնին։ Նա մեղադրել է բրիտանացի ղեկավարին անլրջության մեջ։ Փարիզն ու Լոնդոնը ակտիվորեն քննարկում են, թե ինչպես լուծեն անօրինական ներգաղթյալների հետ կապված խնդիրը Լամանշում խեղդված միգրանտների մասին բազմաթիվ տեղեկությունների ֆոնին։ Նոյեմբերի 24-ին Ապորինի ներգաղթյալներ տեղափոխող նավը խորտակվել էր Ֆրանսիայի Ափերի մոտ գտնվող Պադեկալեի ջրերում։ 31 մարդ մահացել էր։ 44-օրյա պատերազմից 1 տարի անց Երևանի Հանրապետության հրապարակում ԱՄՆ-ի տոնածառ կտեղադրվի։ Քաղաքապետարանից պարզաբանել են, որոշում է կայացվել երեխաների համար տեղադրել գլխավոր տոնածառը, սակայն որևէ տոնական միջոցառում նախատեսված չէ, նաև լույսերի վարման արարողությունը տեղի չի ունենա։ Բացի այդ, այս տարի ծախսերը զգալիորեն կրճատվել են։